Հայ-թուրքական հարաբերությունները այսօր գոյություն չունեն, ըստ Վերլուծաբան Թաթուլ Հակոբյանի, ցավոք արձանագրությունները կան եւ այսօր ծանր բեռ են դարձել մեր պետության համար, քանի որ պաշտոնապես իշխանությունները չեն կարողանում հրաժարվել այդ բեռից։ Միջդեռ հրաժարվելու առիթներ Թուրքիան պարբերաբար ստեղծում է, չպապանելով հարևանի իր դիրքորոշումը, միջամտելով ԼՂՀ անկախության ճանաչման բանակցային գործընթացին։ Բանախոսը խոսել է նաև երկու երկրների նախագահների միմյանց ազգային տոների կապակցությամբ շնորհավորելու ավանդույթին, նշելով, որ մենք Թուրքիային ազգային տոնի կապակցությամբ շնորհավորանք չուղարկելու պատճառներ ունեինք։ Ես կարծում եմ, որ մենք պատճառ ունենք շնորհավորելու թուրքերի ազգային տոնը, անգամ եթե թուրքերը մեզ շնորհավորում են, որովհետև Թուրքիայի Հանրապետությունը ի վերջո ձևավորվել է նաև այն տարածքների վրա, որը գոնե մեզ համար մենք համարում ենք Հայաստան։